Հայաստանը դարձել է հնդկական զենքի թիվ 1 խոշոր գնորդը, ինչը վկայում է Հնդկաստանի խորհրդարան ֆինանսների նախարարության ներկայացրած տնտեսական տեղեկանքը։ Նախկին խորհրդային հանրապետություն Հայաստանը Բինակա համազարգային կրակի ռեակտիվ համակարգերի եւ Ակաշ զենիթային հրթիռների ձեռքբերման գործարքներ կնքելուց հետո դարձել է Հնդկաստանի զենքի ամենախոշոր ներմուծողը։ Հնդկաստանի պաշտպանության նախարարության տվյալներով 2024-25 ֆինանսական տարիների կտրվածքով հնդկական սպառազինությունների Հայաստանի գնումների ծավալները հասել են 600 միլիոն դոլարի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Եգիպտոսի Արաբական Հանրապետության նախագահ Աբդել Ֆաթահ ասիսիին ազգային տոնի հեղափոխության օրվա արթիվ։ Վարչապետը մեծ գոհունակությամբ արձանագրել է, որ երկու պետությունների միջև բարեկամական հարաբերությունները եւ բազմոլորտ գործակցությունը շարունակաբար զարգանում եւ ընդլայնվում են։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հուլիսի 23-ին ընդունել է Սև Արմենիա Հուդայա-Քրիստոնեական միության պատվիրակությանը։ Արմեն Գրիգորյանը ողջունել է պատվիրակության այցը Հայաստան եւ կարեւորել այն աշխատանքը, որը միությունն է անում նպաստելու Հայաստան-ԱՄՆ երկկողմ հարաբերությունների զարգացմանը։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները քննարկել են Հայաստան-ԱՄՆ երկկողմ հարաբերությունների օրակարգի մի շարք հարցեր եւ անդրադարձել հետագա գործակցության հնարավորություններին։ Հայաստանում ԱՄՆ դեսպան Քրիստինա Քվինը գեներալ-մայոր Ջեյմս Քրիզելի, բրիգադի գեներալ Էնթոնի Մոհաթի եւ բրիգադի գեներալ Անդրյու Սասլավի հետ դիտարկել է արձիվ գործընկեր 24 զորավարժության ընթացքը։ Հուլիսի 15-ին մեկնարկած այս զորավարժությունը հայ-ամերիկյան երկամսյա պաշտպանական գործակցության հերթական նախաձեռնություններից է միջազգային խաղաղապահ գործողություններում մասնակցության նախապատրաստման ուղղությամբ, ասված է Հայաստանում ԱՄՆ դեսպանության տարածած հաղորդագրության մեջ։ Զորավարժությունը կշարունակվի մինչև հուլիսի 24-ը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունում Միացյալ Նահանգների բանակի ներկայացուցչի նշանակմամբ Վաշինգտոնը մտադիր է աջակցել Երևանին անվտանգության ոլորտի կառավարման բարելավման հարցում, ինչն էլ իր հերթին կնպաստի հայ-ամերիկյան հարաբերությունների ամրապնդմանը։ Արմենպրեսի հարցմանն ի պատասխան այս մասին հայտնել են Հայաստանում ԱՄՆ-ի դեսպանությունից։ Հայաստանն ու Ադրբեջանը խաղաղության պայմանագրի ստորագրման ճանապարհին շարունակում են զգալի առաջընթաց արձանագրել, ճեպազրույցի ժամանակ հայտարարել է պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Մեթյու Միլերը։ Ինչպես ասացին, խաղաղության ժամանակն է, մենք վճռական ենք աջակցել այս գործընթացին, շարունակում ենք աշխատել համաձայնության հասնելու ուղղությամբ, ասել են նա։ Եվրոպական միությունն առաջին անգամ աջակցություն է ցուցաբերում Հայաստանին խաղաղության Եվրոպական հիմնադրամի միջոցով, X-ի միկրոբլոգում գրել է Եվրախորհրդարանի պատգամավոր Նատալի Լուազոն։ Ես ուրախ եմ այս որոշման կապակցությամբ, որի համար ես պայքարել եմ ամիսներ շարունակ, գրել է Լուազոն։ Ֆրանսիայի նախկին արտգործնախարար Կատարին Կոլոնան էլ հայտնել է, որ ուրախ է լավլուրի կապակցությամբ, որ Հայաստանը հասանելիություն կունենա խաղաղության Եվրոպական հիմնադրամին։ Սա ֆրանսիական վաղեմի նախաձեռնության գագաթնակետն է։ Շնորհավորում եմ Ստեֆան Սեժուրնեին այն ավարտին հասցնելու համար, ասել է նա։ Նիդերլանդների արտգործնախարար Կասպար Վելկամպը ողջունել է ԵՄ խորհրդի կողմից Հայաստանի զինված ուժերին աջակցության միջոցի ընդունումը։ Սա առաջին դեպքն է, երբ Եվրամիությունը որոշել է աջակցել Հայաստանին խաղաղության Եվրոպական հիմնադրամի միջոցով։ Սա կարևոր քայլ է ուղղված երկրի դիմակայունության բարձրացմանը, նշված է նախարարի X-ի միկրոբլոգում։ Եվրախորհրդարանի պատգամավոր Միրիամ Լեքսմանը ողջունել է Եվրամիություն Հայաստան վիզայի ռեժիմի ազատականացման հարցով երկխոսություն սկսելու եւ խաղաղության Եվրոպական հիմնադրամից Հայաստանին աջակցություն ցուցաբերելու մասին ԵՄ խորհրդի որոշումները։ Վերջապես խորհուրդն իմաստուն եւ ռազմավարական որոշումներ կայացրեց, ես անկեղծորեն ողջունում եմ Հայաստանի հետ մեր երկկողմ հարաբերությունների ամրապնդումը եւ աջակցում եմ բարեփոխումներին, նշել է Լեքսմանը։ Գնահատման և թեստավորման կենտրոնը մեկնարկել է լրացուցիչ մրցույթի հայտագրման գործընթացը։ Dimort.am կայքում դիմում հայտ կարող են ներկայացնել ինչպես հիմնական մրցույթից դուրս մնացած դիմորդներն, այնպես էլ հիմնական մրցույթին չմասնակցած, սակայն միասնական քննություններից դրական միավորներ ունեցողները։ Հայտագրման գործընթացը կավարտվի հուլիսի 26-ին ժամը 18-ին։ Թափուր տեղերի մրցույթի արդյունքների հրապարակման վերջնաժամկետը հուլիսի 30-ն է։ Կովկասյան ընձարյուծը կրկին հայտնվել է Խոսրովի անտառ պետական արքելոցի տեսախցիկների թիրախում։ Խոսրովի անտառ պետական արքելոցը հրապարակել է Կովկասյան ընձարյուծի նոր տեսագրությունը։ Նշենք, որ Կովկասյան ընձարյուծն ամենահազվադեպ հանդիպող մեծ կատվազգիներից է աշխարում, մնացել է ընդամենը 800-ից 1000-ը, իսկ Հայաստանում մոտ 10 առանձնյակ։ Անգլիացի թենիսիստ Անդի Մարեյը կավարտի պրոֆեսիոնալ կարիերան Փարիզի Օլիմպիական խաղերից հետո։ 37-ամյա Անդի Մարեյը Ռիմբլդոնի կրկնակի եւ ԱՄՆ բաց առաջնության հաղթող է։ Թենիսիստը Օլիմպիական խաղերի կրկնակի ոսկե մեդալակիր է։
ԱՄՆ-ում դեմոկրատներն ավելի քան 100 միլիոն դոլար են նվիրաբերել փոխնախագահ Կամալա Հարիսի նոյեմբերին կայանալիք նախագահական ընտրություններին մասնակցության համար, այն բանից հետո, երբ նախագահ Ջո Բայդենը 2 օր առաջ հայտնել է ընտրապայքարից դուրս գալու մասին։ Ավելի վաղ նրա թիմը հայտարարել էր, որ դրամահավաքի 24-ժամյա ժամանակահատվածում հանգանակվել է ռեկորդային 81 միլիոն դոլար։ Եթովպիայի հարավում սողանքի հետևանքով առնվազն 150 մարդ է զոհվել, սողանքը տեղի է ունեցել երկրի հարավում Գեզե Գոֆա շրջանում։ Նշվում է, որ փրկարարներին հաջողվել է փրկել 5 մարդու, փրկարարական աշխատանքները շարունակվում են։ Եթովպիայում այժմ հորդառատ անձրևների շրջան է, որը սկսվել է հուլիսին և կտևի մինչև սեպտեմբերի կեսը։ Մշտական անձրևները երբեմն սողանքներ են առաջացնում արևելյան Աֆրիկայի որոշ մասերում։ Հնդկաստանը վերջին մի քանի տարիների ընթացքում զգալիորեն ավելացրել է պաշտպանական արտադրության ծավալները, աստիճանաբար զենք ներգրողի կարգավիճակից անցնելով արտահանողի կարգավիճակի։ Առնվազն 6 մարդ է զոհվել Խորվաթիայի Դարուվար քաղաքի ծերանոցում արձակված գրակոցների հետևանքով։ Հարձակվողը ձերբակալված է, զոհերի թվում է նաև նրա մայրը, որը 10 տարի ապրել է այդ ծերանոցում։ Միջադեպը տեղի ունեցել հուլիսի 22-ի առավոտյան։ Հարձակվողը ատրճանակով մտել է մեծահասակների խնամքի հաստատություն և կրակ բացել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը բարձր է գնահատել Իրանում դենգե տենդի հետագա տարածման ռիսկը երկրում հունիսի 14-ից մինչև հուլիսի 17-ը հիվանդության հայտնաբերված դեպքերի թիվը 2-ից հասել է 12-ի։ Իրանի առողջապահության նախարարությունը ձեռնարկել է հիվանդանոցների պատրաստվածության բարձրացման միջոցներ։